Հայաստանի գործընկերային հարաբերությունները ՆԱՏՕ-ի հետ ու անդամակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը չեն բացառում միմյանց։ Այսօր Երևանի պետական համալսարանի ուսանողների հետ հանդիպմանը հայտարարեց Հայաստանում ԱՄՆ դեսպան Ջոն Հեֆերնը։ Իրավիճակն այնպիսին չէ, որ լինեն շահողներ ու պարտվողներ։ Հայաստանը կարող է լինել ՆԱՏՕ-ի լավ գործընկեր, Եվրասիական տնտեսական միության անդամ, կարող է լինել Եվրամիության, ԱՄՆ-ի գործընկեր, սրանք իրար բացառող բաներ չեն։ Եվ մենք արևմտյան գործընկերներս փորձում ենք օգնել Հայաստանին ու հնարավորություն տալ համագործակցել Արևմուտքի հետ։ Երեք տարի է Հայաստանում եմ և ինձ համար շատ հստակ է, որ Հայաստանը չունի անհիմնական ընկալիքներ ՆԱՏՕ-ից, իր հերթին ավելացրեց Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպան Քեթրին Լիչը։ ՀԱՊԿ անդամ երկրների կազմում Հայաստանն առանձնահատուկ դիրք է զբաղեցնում։ Այն թերևս միակ պետությունն է, որը լինելով ՀԱՊԿ անդամ, կարողացել է նաև շահել ՆԱՏՕ-ի վստահությունն ու հաջողությամբ գործընկերային հարաբերություններ հաստատել Դաշինքի հետ։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծման հարցում ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափը փոխելու մտադրություն կողմերը չունեն, ասաց դեսպան Հեֆերնը, պատասխանելով Լեռնային Ղարաբաղում ՆԱՏՕ-ի ուժերից խաղաղապահների հնարավոր տեղակայման մասին հարցին։ Հակամարտության կարգավորման պարագայում հարց կառաջանա, թե ովքեր պետք է ներգրավեն խաղաղապահ առաքելության կազմում։ Կարծում եմ հազիվ, թե հյուսիսատլանտյան դաշինքի ուժերը լինեն խաղաղապահների թվում։ Ամեն դեպքում անհրաժեշտ է, որպեսզի տեղակայվեն խաղաղապահներ, գործընթացի զարգացմանը զուգընթաց։ Չեմ ուզում, որ տպավորություն ստեղծվի, թե ՆԱՏՕ-ն անուշադրության է մատնում Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման բանակցությունները։ Դաշինքը աջակցում է խնդրի կարգավորման ուղղված կողմերի ջանքերին ու պաշտպանում բանակցային բոլոր երեք սկզբունքները, որոնք գործընթացի կարևոր մաս են կազմում, հստակեցրեց Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանը։ ԵԱՀԿ Մինսկի ձևաչափը շատ ճիշտ է, թեև այսօր ուկրաինական ճգնաժամով պայմանավորված որոշակի խնդիրներ կան Ռուսաստանի հետ, այդուհանդերձ Լեռնային Ղարաբաղի հետ կապված Մինսկի խմբում մենք անհամաձայնություններ չունենք, ասաց Ջոն Հեֆերնը։ Հիշեցնենք, պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը երկու շաբթի օրը Բելգիայում հանդիպել էր ՆԱՏՕ-ի բարձրաստիճան ներկայացուցիչների հետ։ Նախարարը եղել էր Մոնս քաղաքում տեղակայված ՆԱՏՕ-ի Եվրոպայում դաշնակցային ուժերի գլխավոր հրամանատարությունում հանդիպել հրամանատար ԱՄՆ ռազմաօդային ուժերի գեներալ Ֆիլիպ Բրիդլովի հետ։ Նախարար Օհանյանի հետ իմ քննարկումները կենտրոնացած էին անվտանգության ներկայիս իրավիճակի և տարածաշրջանի համար երկարատև կայունության կարևորության վրա։ ՆԱՏՕ-ի Եվրոպայում դաշնակցային ուժերի գլխավոր հրամանատարության տարածած հաղորդագրության համաձայն հայտարարել է գեներալ Բրիդլովը, շարունակելով. «Ես ոգևորված եմ Հարավային Կովկասում տարբեր գործընկերների հետ դաշինքի գերազանց համագործակցությամբ և հուսով եմ, որ այդ համագործակցությունը հետագա բարելավումների կհանգեցնի անվտանգության ոլորտում»։ Հայաստանը ՆԱՏՕ-ի կարևոր գործընկերն է 20 տարի և նրանց զորքերը նշանակալի նպաստ են ունեցել ինչպես Աֆղանստանում, այնպես էլ Կոսովոյում ՆԱՏՕ-ի առաքելություններում։ ՆԱՏՕ դաշինքը հանձնարու է Հայաստանին շարունակվող պաշտպանական բարեփոխումներում սատարելու գործում, ներառյալ ՆԱՏՕ-ի անդամ երկրների հետ նրա զինված ուժերի փոխգործակցելիության և համատեղելիության շարունակական բարելավումները, շեշտել է Ֆիլիպ Բրիդլովը։ Նույն օրը Սեյրան Օհանյանը հանդիպել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ Ալեքսանդր Վերժբոյի հետ։ Հայաստանի ռազմական գերատեսչության փոխանցմամբ քննարկվել են Հայաստան-ՆԱՏՕ փոխգործակցությունը, տարածաշրջանային և միջազգային անվտանգության մարտահրավերներին առնչվող հարցեր, կողմերը բարձր են գնահատել համագործակցության ներկա մակարդակը, հույս այտնելով, որ այն կշարունակի զարգանալ նույն հաջողությամբ։ Հայաստանը ցույց է տվել իր մտադրությունները սերտացնելու գործնական և քաղաքական համագործակցությունը ՆԱՏՕ-ի հետ, սակայն չի ձգտում անդամակցել Դաշինքին, ասված է պաշտպանության նախարարության հաղորդագրությունում։